Արտուշ Գաբրիելյանին ԱԱԾ-ն ձերբակալել է։ Չէ, չեն ձերբակալել։ Բա ինչ որ, արդեն ձերբակալել է, բայց Արդեն ձերբակալել է, կալանքի են Ամեն դեպքում ստացել է, դե բա ազատության մեջ չի։ Լավ, ինչ արե, եկել է բռնել է, դե գիտեք, կարգը նենց է, որ պիտի դիմեն ԲԴԽ, որպեսզի ԲԴԽ-ն տա թույլատվություն, շարունակություն տալ այդ գործին կամ չեմ ինչ որ գործողություն իրականացնել։ Չէ, պիտի թույլ տա, որ նախ քրեական գործ հարուցեն, որտեղ դատավորը ունի անձեռնմխելիություն, հետո նաև կալանք։ Դե մոտավորապես պատգամավորի պես այնտեղ աժանա, այստեղ ԲԴԽ-ն է։ ԲԴԽ դիմում է, դատախազը, որ կաշառքի խնդիր է մի խոսքով։ Սա շատ կարևոր է, կարծում եմ շատերդ գիտեք, ով է Արտուշ Գաբրիելյանը, կա գուցե մարդիկ ովքեր չգիտեն։ Արտուշ Գաբրիելյանը։ Արտուշ Գաբրիելյանի Վազգենի հետ զուգահեռ, բայց իմ հետ կապ չունի, քո հետ ավելի շատ։ Չէ, հա, որովհետեւ իմանաք ով է Արտուշ Գաբրիելյանը, ինձ նայեք։ Հա, ուրեմն Նարեկը տուժողներից մեկն է Արտուշ Գաբրիելյանի դատական գործունեության, քաղաքական պատվերներ կատարող, ուրեմն ոչ միայն Նարեկի, այդտեղ նաև ուրեմն Գալեան Գարիկի, Գալեան Գարիկի կալանքն էլ ինքը տվել, մի խոսքով էս հանրապետականների երիթևի Ժորայի, այո, մի խոսքով շատ պատվեր կատարող։